նոր տարբերակով։ Ինչպես պատրաստենք այն, որպեսզի ունենա չափազանց շատ շերտ։ Մոտավորապես այս պարագայում կունենանք 520 եւ ավելի շերտեր։ Եվ ընդհանրեն օգտագործելու ենք 1 ծու։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Անհրաժեշտ է 500 գրամ կարագ, որից 50 գրամը հալեցրե դարձրել եմ յուղ խմորի համար, 450 գրամը շերտերի մեջ քսելու համար, 550 գրամ ալյուր, 1 թեյի գդալ կիտրոնի հյութ, կես թեյի գդալ աղ, 250 գրամ ոչ թե տաք, այլ սառը ջուր եւ վերջ։ Եվ այսպիսով պատրաստենք, հունցենք մեր խմորը։ Իսկ մինչ խմորի հունցելը մեզ անհրաժեշտ է, որպեսզի նախապատրաստենք կարագը շերտերի մեջ քսելու։ Այս թիվը չափազանց հետաքրքիր է, այնպես որ ուշադրությամբ հետևենք, թե ինչպես կարելի է կարագը ավելի արագ, ավելի հեշտ, ավելի արդյունավետ տարբերակով 1 եւ 1 ընդմիշտ քսել խմորի մեջ։ Այսպիսով սկսենք գործընթացը։ Հիմա տեսեք, կարագը այսպես երկար կարագ եմ վերցրել, կբաժանենք շերտերի, ահա, այսպես։ Սա էլ երկու մասի նորից բաժանենք եւ հիմա տեսեք ինչ եմ անելու։ Կտեղադրենք այս ցելոֆանի մեջ, այս պարգերի մեջ, որտեղ մենք հիմնականում շատ բաներ ենք դնում, որպեսզի պահենք ձմռան համար։ Այսպես։ Հիմա այսպես կանենք։ Կարող ասեմ սենյակային չէ, մաստիճանի տակ է, ոչ շատ սառած, ոչ շատ հալած։ Ահա, կարևորն այն է, որ ինքը չի հալվում սեղանի վրա դրված վիճակում։ Այսպես կարագը կտեղադրենք, 450 գրամ կարագը կտեղադրենք մեջը։ Ինչ կանենք, գրդնագով, այսպես կպացենք, հավասարեցնենք։ Այս ձերն է կլցնենք ու վերջ։ Ու արդեն շատ լավ ստացվեց։ Կտեղափոխենք սառնարան։ Ու կթողնենք, որպեսզի այնտեղ մնա մոտ 30 րոպե, մինչ արդեն մենք գունդը կպատրաստենք եւ դուրս կպատրաստենք գունդը։ Տեսեք, արդյունքում այսպեսին ստացանք։ Ահա, հիմա կտեղափոխեմ սառնարան, որպեսզի ինքը սառի։ Հիմա վերցրել եմ 550 գրամ խմոր, հենց այս ցելոֆանի մեջ է կանենք։ Մեջը կլցնեմ 1 ձվի դեղնուց, սպիտակուցը մեզ պետք չէ, միայն դեղնուծը։ Ահա։ Ալյուրի վրա։ Յուշ։ Այստեղ կավելացնենք նաև 50 գրամ յուղ։ Կավելացնենք կես թեյի կդալ աղ։ Եվ 1 թեյի կդալ լիմոն, կավելացնենք 1 թեյի կդալ լիմոնի հյութ, այսպես։ Վրան կավելացնենք նաև 250 գրամ սառը ջուր։ Ահա եւ վերջ, հիմա զանգված է այսպես սկզբից այս տոբրագի մեջ կհունցենք, տոբրագի կողքից անցկար ինքը մի փոքր դուրս եկավ, տեսեք,
Ահա, արդեն համարյա մեր խմորը հուծեցինք շատ ավելի արագ։ Հիմա արդեն տեղափոխեմ սեղանի վրա և նորից հուծենք ձեռքերով։ Արդեն իսկ տեսեք մեր խմորը պատրաստ է, նույնիսկ կարող ենք այսպես շարունակենք էլ հուծել։ Ինք արդեն իսկ ստացվեց ձեռքերին չկպչող խմոր, որովհետև եթե նայենք այս տուբրագին էլ չի կպնում, ահա, տեսեք, համարյա տուբրագին էլ չի կպնում արդեն։ Հիմա արդեն ազատ ենք տուբրագից և նորից հուծենք ձեռքերով։ Եթե զգանք, որ խմորը թույլ է, կարող ենք մի փոքր ալյուր նաև ևս ավելացնենք վրան։ Ահա։ Արդեն մեզ մոտ խմորը չափազանց լավ ստացվեց, մի փոքր էլ հուծենք սեղանին, ընդհանրապես չի կպչում, միայն ձեռքերիս է մի փոքր կպած, և եթե ցելոֆանե տուբրագի մեջ անենք, ինք ավելի արագ, յուրահատուկ ու որակով կստացվի։ Ինձ համար, հունցելու համար նույնիսկ 5 րոպե պետք չեկա, որովհետև արագ հունցվեց մեր խմորը։ Հիմա տեսեք, մենք ստացանք փափուկ այսպիսի ձեռքերին ընդհանրապես չկպչող խմոր։ Լրիվ մեր բաղադրիչները արդեն իսկ բավարար էին միանգամից առանց խմորի ավելորդ ալյուր ավելացնելով ստանալ այսպիսի խմոր։ Հիմա մեզ մնում է, որպեսզի թողնենք այս գունդը հանգստանա 5 ժամ։ Ես մի հատ բացեմ, տեսեք խմորը ինչպիսին է մեջը։ Այ այսպիսի խմոր, ինքը այսպիսի խմոր պետք է ստացվի։ Այ այսպիսի։ Հիմա սա կթողնեմ արդեն, որպեսզի ինքը մնա 5 ժամ։ Տոբրագի մեջ, պոլիէթիլենը տոբրագի մեջ կտեղադրենք, ահա, ինքը 5 ժամից կդառնա ավելի փափուկ հարթ խմոր։ Կարակը սարսափցիկ ունտերեցի շատ արագ ինքը սառեց, հանել եմ դուրս, տեսեք ինչպես ինքը լավ թորացել է, այսպիսի տեսք ունի։ Խմորներն արդեն մոտ 5 ժամ, չգիտեմ ժամին շատ չեմ նայել, մոտ 5 ժամ արդեն լրացել է։ Հիմա նայենք խմորը ինչպիսին է ստացվել, պետք է բացենք և կարակը տեղադրենք մեջը։ Ահա, հիմա խմորը լավ մեծ կբացենք, եթե պետք եղավ ալյուր կդանք, իսկ եթե չէ, ընդհանրապես չենք էլ տա։ Ուրեմն խմորը պետք է լինի այս կարակի 3 անգամ մեծ չափը։ Ահա, հիմա տեսեք, որպեսզի մի մասի մեջ տնենք կարակը, 2 մասով էլ ծալենք։ Հիմա այսպես լավ մեծ կբացենք։ Խմորը բավականաչափ ես բացեցի, կարակը պետք է տեղադրենք մեջը։ Ուրեմն կարակը որպեսզի հեշտությամբ դուրս բերենք և կարակի ձևը չհճանա, պարզապես այս տոբրագը կտրելով։ Տոբրագից կտրելով կազատվենք։
Եվ կարակը այսպես գեղեցիկ տեղադրենք վրա։ Այնուհետև այսպես կբերենք վրա խմորը։ Այս ծայրերը այսպես կամրացնենք։ Երբ որ կարագը կսեցինք, քրդնակով կբացենք, այնուհետև կծալենք, արդեն ծալելուց հետո կտեսնենք եւ կտեղափոխենք սառնարան։ Սառնարանից դուրս բերելուց հետո ես մանրամասնորեն ձեզ հետ միասին կհաշվեմ, թե ինչպես կարելի է բացել եւ ստանալ, գունդը բացել եւ ստանալ 512 եւ ավելի շերտ։ Իսկ ինձ մոտ այստեղ ես այնքան եմ բացում, որ ստանում եմ 1000-ից ավելի շերտեր։ Մանրամասնորեն կհաշվեմ, կտեղադրեմ, կտեսնեք, բայց ասեմ, անպայման, երբ որ գունդը տեղադրում եք, մի փոքր բացեք եւ տապակացրեք, որպեսզի երբ որ սառնարանից դուրս բերեք, իր մեջը շատ չսառի եւ դուք կարողանաք բացել հեշտությամբ այն։ Տեսեք, ես հիմա գունդը ծալում եմ, բայց անպայման տապակացնում եմ հետո, որպեսզի ինքը ավելի լավ բացվի։ Ահա, հիմա տեսեք, սա հաստ է, ուղղակի ծալերը տեսեք։ Իսկ հետո անպայման քրդնակով նորից կանցնեմ վրայից, որպեսզի ինքը տապականա։ Որպեսզի խմորը հեշտությամբ բացվի, ինքը այսպես պետք է լայն կրդնագենք։ Հիմա սառնարանում թողնելուց հետո դուրս ենք բերում եւ կրդնագում ենք հիմա։ Ահա։ Տեսեք, երկարացրել ենք, ունենք այսպիսի հիանալի տեսք։ Հիմա ես ձեզ ցույց տամ, թե ինչպես կարելի է ստանալ 512 եւ ավելի շերտեր։ Դուրս բերելուց հետո մի փոքր ալյուր ենք անում, որովհետև ինքը մի փոքր կարող է արտաքինից պատվի խոնավությամբ, դրա համար հիմա կբացենք այսպես մի փոքր գունդը ալյուրոտելուց հետո կբացենք գրդնակով։ Ուրեմն խմորը մեր ձիգ է, մի փոքր ուշ պետք է գործադրենք, քանի որ սառնարանից ենք հանել, ինքը մի փոքր ցկծել է, բայց ոչինչ։ Մի փոքր ուշ կգործադրենք եւ կստանանք յուրահատուկ հավասարաչափ զանգվածով խմոր։ Եթե մի փոքր զգում եք կարակի բաց շերտերինում, ապա կարող եք պարզապես վրան լցնել մի փոքր ալյուր։ Տեսեք, մենք արդեն բավականաչափ մեր գունդը բացեցինք։ Մի փոքր նորից, շատ քիչ, մեզ պետք չէ շատ ալյուր օգտագործել, որովհետև մեր խմորը արդեն լավ խմոր է եւ շատ լավ բացվում է, այն կախանից, որ ինքը գտնվում է սառած վիճակում։ Այսպես, ուրեմն սա բացեցինք։ Հիմա տեսեք, մենք ունենք, շուռ կտանք այս կողմը,
մենք ունեինք։ Հիմա տեսեք, հենց սկզբից սկսենք։ Ունենք պարզապես մենք երկու շերտ։ Տեսեք, մենք հիմա ունենք երկու շերտ։ Այսպես կամրացնենք, ես ձեզ ցույց տամ, թե ինչպես կարելի է ստանալ 500 եւ ավելի շերտեր։ Պարտադիր ես մեջտեղի հատվածը ամրացրեք, որովհետև ինքը կբացվի ու կրդնագելուց հավասարաչափ չի կա։ Հիմա ես միանգամից 520 շերտը կստանամ, ձեզ կբացատրեմ, թե ինչ հաջորդականությամբ պետք է անենք 512 ավելի շուտ, 512, 520 նույն բանն է, քիչ էլի տարբերությունը, 512 եւ ավելի, հաշվարկով 512 է գալիս։ Հիմա տեսեք, մենք այստեղ ունեցանք երկու շերտ։ Երկու շերտ այս կողմը, երկու շերտ այս կողմը։ Սա նորից կբացենք, այսպես, արագ ես ցույց տամ մինչև վերջ։ Հավասարաչափ կբացենք։ Մի փոքր այլուր կտանք նորից։ Մի փոքր շատ չենք տալու։ Հիմա ստացանք երկու շերտ, տեսեք, երկու շերտ, այսպես վրա կբերենք, այստեղ արդեն ստացանք 2-4 շերտ, հիմա նայք, նորից, այլուր ենք լցնում վրան, նորից բացում ենք, Հիմա ունեինք 4 շերտ, այսպես բերեցինք, իրար վրա ստացանք 8 շերտ, այսպես նմանապես 8 շերտ, նորից կամրացնենք, այսպես, պարտադիր կամրացնենք, եթե կա կարակի թեգուս աննշան շերտ, վրան մի փոքր այլուր կավելացնենք ու նորից կրդնագի օգնությամբ արագ բացենք, ահա, Հիմա էլ այն կողմ ևս նույն ձևով ենք անում, նորից նույն բանն ենք անում։ Ահա, այսպես կհավասարեցնենք և նորից կծալենք։ Հիմա մենք ունեցանք արդեն Ուրեմն 8 այս կողմը 16 շերտ, նորից կտնենք հիմա սառնարանը, սա էլ կթողնենք կսառի կես ժամից հետո նորից դուրս կբերենք և նորից այսպես կբացենք մեր ունեցած խմորը։ Փափուկ ինքը շատ քանի կգնա, ավելի կհաշտվի, կարակն ավելի կտարածվի եւ մեկ անգամ քսելով մենք արդեն մեկը միշտ կազատվենք կարակ քսելու երկարատև գործունեությունից։ Հիմա տեսեք խմորը բացեցինք, մենք այստեղ ունեինք 16 շերտ։ Հիմա նորից վրա կբերենք 16, 32 Այստեղ է 16, 32 Նորից մի փոքր կբացեմ, այսպես շատ քիչ այլուր տալուց հետո Ահա Այստեղ 32 վրա բերեցինք, ունեցանք 64 շերտ, ահա Նորից, երբ որ դնում ենք սառնարան, վրան կրդնագով նորից կբացենք, ահա, որպեսզի մեջը շատ չսառի, հետո կրդնագով բացելուց հեշտ լինի, բարագեցնում ենք, նորից անցկացնում ենք պոլիէթիլենե տոբրակ և տեղադրում ենք սառնարանի մեջ։ Այսպես, հիմա մենք այստեղ ունեցանք 64 շերտ, ահա, ուրեմն, հիմա նորից սառնարանից պատկերացրեք, մծրեք դուրս եմ բերել,
Նորից մի փոքր խոնավացել է, պահածել է, թացածել է, մի փոքր ալյուր ենք քսում եւ նորից բացում ենք։ Մենք հիշենք, որ ունենք 64 շերտ։ Այսպես նորից կբացենք։ Այնքան լավ է բացվում խմորը, մեզ մոտ ունենք փափուկ ընդիշ խմոր։ Սեղանին էլ չի կպտում, լավ խմոր է ստացվել։ Բայց մի փոքր ալյուր ամեն անգամ օգտագործելը չի խանգարել, որովհետև մենք աշխատում ենք կարակետ, քանի որ ես հիմա չեմ սառեցրել, տեսանյութներ մի փոքր ցկցկվեց իմ շատ զբաղվածությանս պատճառով, որոշեցի, որպեսզի ավելի արագ տարբերակով ձեզ ներկայացնեմ այն ինչ կարող եք արդեն դուք անել, շատ պարզ է։ Պարզապես պետք է սառեցնեք կես ժամից հանեք եւ անեք այս տարբերակով։ Իսկ ովքեր չեն սիրում սառեցնելու տարբերակը, ես տեղադրել եմ տեսանյութ, թե ինչպես կարելի է կաթա պատրաստել առանց սառեցնելու։ Հիմա սա էլ բացեցինք։ Այսպես կողքերը հավասարեցնենք, որպեսզի մեր շերտերը շատ գեղեցիկ, շատ լավ լինեն։ Ահա։ Ահա, հիմա ունեինք 64 շերտ։ Հիմա 64-ին 64, 128, 128 այս կողմը, 128 այս կողմը։ Հիմա մի փոքր նորից կարակով ալյուր կանեմ, 64, 64, 128 ունենք։ Ահա, հիմա կարակի վրա ալյուր արեցի, ահա։ Եվ նորից այսպես կբացենք, ունենք 128 շերտ, չենք մոռանում, ահա։ Սառեցնելն էլ չենք մոռանում, որպեսզի ավելի հեշտ լինի մեզ համար աշխատելը։ Ահա։ Նորից այսպես արեցինք, նորից այսպես կբերենք իրար վրա մեր խմորը։ Ահա, մենք այստեղ ունեցանք։ Հիմա այստեղ մենք ունեցանք արդեն 128, 128, 256 շերտ, 128, 128, 256։ Ահա, հիմա նորից այսպես կբացենք կատան, խմորը կատայի։ Նորից կլայնացնենք, տապագեցնենք, 256 շերտը նորից կտեղափոխենք սառնարան, որպեսզի այնտեղ մնա կես ժամ։ Այսպես նորից կերակրի թաղանթը կանցկացնենք, գեղեցիկ ինքը տեսք ունենա, վերջնական նորից տանեք սառնարան։ Ահա, հիմա նորից ալյուրը շաղ եք տալիս, վերցնենք սառնարանից դուրս եք բերենք։ Նորից այսպես կբացենք, ես արագ կանեմ, որպեսզի ձեզ համար պարզ լինի շատ։ Մի փոքր նորից ալյուր կտամ, որովհետև ինձ համար, ինձ մոտ խմորը մի փոքր շտակ է, արդեն մի քանի անգամ իրար վրա բացեցի, բայց սառնելու դեպքում այսպես չի լինի, մի փոքր այլ կլինի, ալյուր կամ կավելացնենք, կամ ոչ, պարզապես ես ձևը արագ կներկայացնեմ ձեզ, ահա, ունենք 256 շերտ, մենք այստեղ, մի քիչ էլ բացեմ, ահա, բացեցինք, նորից, այսպես ձեռքերով կարադասնենք 256, 522, հիմա նայք, ստացանք 522, 512, 512 էլ էստեղ ինքան հաշվեց, որ արդեն հաշիվներն էլ եմ խառնում, սիրելիներ, այսպես, կողքից երեխաներս են հուշում, որովհետև ավելի շատ կենտրոնացած եմ կատարի վրա։ Ուրեմն 512, 512 ունենք արդեն, հիմա մենք կստանանք 512, 512 1024 հատ շերտ։ Ահա, իսկ եթե ուզում եք կարող եք և 1024 և ավելի շերտեր ստանալ։ Ահա,
Ահա, հիմա սա նորից այսպես կբացեմ։ Այսպես կհավասարեցնենք, նորից երկարությամբ կկրկնակենք։ Հենց այս տարբերակով չեք մոռանում կծալեք, նորից այսպես վրա կբերենք։ Ահա, այս կողմից վրա բերենք, ավելի գեղեցիկ կստացվի։ Վրան նորից կրկնակում եմ, որպեսզի հավասարեցնեմ մեր շերտը, նորից կտապակեցնեմ ու արդեն նորից տոպրակը կանցնենք վրան կերակրի եւ կտեղափոխենք սառնարան։ Հիմա կթողնեմ, որպեսզի 40 րոպե սառի եւ ցույց կտամ, թե ինչպիսին կլինի մեր կատայի շերտերը։ Ձեռքերով գեղեցիկ կարող ենք այսպես պարզապես հավասարեցնել։ Ահա, ու տեղափոխում ենք արդեն սառնարան։ Կերակրի թաղանթն էլ այսպես կանցկացնեմ հիմա արդեն վրա։ Մի հատ էլ այսպես վրայից կանցկացնեմ։ Որպեսզի ընդհանրապես ինքը տեղ չունենա թածանալու, խոնավանալու եւ թթվածին էլ մեջը չմտնի, որպեսզի չխոնավեցնի մեր խմորը։ Ահա։ Վերջ, սա արդեն կարող ենք հանգիստ տեղափոխենք, ձերն էլ կարող ենք գեղեցիկ տալ եւ տեղափոխել արդեն սառնարան։